կոնֆլիկտը ընդհանրապես չկա։ Գեղամ Մանուկյան։ Վայ, մեր ժողովուրդը ինչ մեղքի համար այսօր ինգե չեմ հասկանում։ Փաստորեն, որ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանական տերմինով ադրբեջանցիների պահանջով Նախճեվան պետք է ասի, դրա համար էլ են նախկինները մեղավոր։ Դրա համար էլ են նախկինները մեղավոր։ Պարոն Արարատ Միրզոյանը էստեղ է։ Պարոն Միրզոյան, Մելիք Բախշյանը եւ մի խումբ պատմաբաններ ժամանակին Հայաստանի եւ հարակից շրջանների բառարան են կազմել, ակադեմիական հրատարակությունը։ Մի անգամ տվեք, թող Տեխնիկական խնդիր։ Շարունակեք, պարոն։ Այդ բառարանը մի հատ տվեք, թող տեսնի Նախճեվանը, Նախիջևանը ինչ է։ Իրականում դիմում եմ Տրդատ Սարգսյանին, Արարատ Միրզոյանին, Սուրեն Պապիկյանին, առաջարկում եմ վաղը մյուս օրը բոլորս մեր դիպլոմները, իմ ու Տրդատինը Արևելագիտության ֆակուլտետի թուրքագիտության բաժնի ձերը պատմության, բերենք այստեղ վառենք։ Վառենք, որովհետև այն ինչ որ մեզ ուսուցանել է ակադեմիկոս Ռուբեն Սաֆրաստյանը, պարզվում է կեղծ է։ Ռուբեն Սաֆրաստյանը, որ հատորներով աշխատություններ ունի Թուրքիան իբրև ցեղասպան պետություն, ուր հիմնավորում է, թե դա պետական քաղաքականությունն է, ջուրն է լցվում, որտեղ Նիկոլ Փաշինյանը գալիս է ամբիոնից թուրք պատմաբանների թեզերը շաղ է տալիս ի լուր ամբողջ աշխարհի։ Հիմա հարցս։ Դուք մի քանի տարի առաջ ասել եք, որ Հայաստանում անկլավ չկա։ Ինչ որ փաստաթղթեր կուսումնասիրենք։ Պնդում էիք, որ Տիգրանաշենի հարցում որևէ խնդիր չկա։ Կոնկրետ կասեք, այդ ինչ փաստաթուղթ ձեզ տվեցին, Մհեր Գրիգորյանին տվեցին, որ դուք այլևս անթաքույց հրապարակային խոսում եք Տիգրանաշենը հանձնելու, չհաշված մյուս անկլավների անուններ եք տալիս հանձնելու մասին։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանրապես իմ պրոբլեմը ոչ թե Նախճեվան կամ Նախճեվանն է, շատ կարևոր է, որ մենք նոր միջպետական էթիկա ձևավորենք։ Իմ պրոբլեմը, ես այդ արտահայտությունը օգտագործում եմ ուրիշ բանի համար, որպեսզի մենք նոր միջպետական էթիկա ձևավորենք եւ Սևանա լճի հետ կապված ուրիշ որևէ տերմինաբանություն չօգտագործվի։ Սրա մասին է խոսքը։ Մեր պրոբլեմը գիտեք որն է, որ մենք Արարատի մարզի Արարատ գյուղին ասում ենք Դավալու, իսկ Քյարքիին ասում ենք Տիգրանաշեն։ Մեր պրոբլեմը էդ է։ Ես Իջևանից եմ, իմ պրոբլեմն էն է, որ մինչև հիմա Իջևանում խոսելիս Այգեհովիտ գյուղին ասում են Ուզունթալա, իմ պրոբլեմը դրա հետ է։ Որովհետև էս է հայրենիքից դուրս հայրենիք փնտրելու, որ մենք ման ենք գալիս գլոբուսի վրա մի հատ բան գտնենք, որ ասենք, որ դա, չգիտեմ, մի հատ անուն դնենք, ասենք, էլի տենց անուններ, բայց մեր հայրենիքի ներսում ասում եմ, մարդկանց հետ խոսում եմ, ասում են, որտեղից է, Դավալեցի եմ։ Ժողովուրդ, ինչ Դավալու։ Իջևանում խոսում են, ասում են, հարց եմ տալիս, ասում եմ, այդ տղեն որտեղից, ասում են, Ուզունթալցի է։ Իմ պրոբլեմը դրա հետ է։ Եվ էլի եմ ասում, պետությունը ուրիշ բան է, պետական էթիկան ուրիշ բան է։ Իմ խնդիրը նրա հետ է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի համար եւ մենք, եւ ուրիշները օգտագործեն այն անունը, ինչ որ լեգիտիմ վերաբերվում է իրան։ Այդ թվում Հայաստանի ներսում, այդ կուլտուրան իրար հետ կապ ունի։ Ինչի ենք մենք մինչև հիմա ասում Դավալու։ Հաջորդը, այո, Հայաստանը եւ Ադրբեջանը իրար տարածքային ամբողջականությունը ճանաչել են 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Ալմաթայի հռչակագրի ստատուս քվոն արտահայտող քարտեզներն են 74-ից 78 թվականի քարտեզները Խորհրդային Միության, որոնք հերթապահության ընթացակարգ են անցել 79 թվականին։ Հայաստանի 29743 քառակուսի կիլոմետր տարածքի հաշվարկի մեջ չեն մտնում այն անկլավները, որոնց մասին ասել եմ։ Ո՞րն է այն փաստաթուղթը, դա այն քարտեզն է, որով մենք միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել ենք։ Որովհետև գնալ ձեր ասած տրամաբանությամբ նշանակում է հրաժարվել Արծվաշենից։ Նշանակվում է հրաժարվել այդ թվում են Ջերմուկի այն տարածքներից, որոնց մասին դուք եւ մենք անընդհատ կարեւոր ենք համարում խոսել։ Նշանակում է հրաժարվել սահմանի գոյությունից։ Այլ բան, թե որն է այդ հարցը լուծելու մեթոդաբանությունը։ Հետագա հարցերի ընթացքում համոզված եմ, ես ավելի մանրամասն կասեմ, թե որն է այդ հարցերը լուծելու մեթոդաբանությունը եւ այդ որն է ճիշտ տակտիկան այդ հարցը լուծելու։ Արձագանք։ Պրոբլեմը լրիվ ուրիշ տեղ է։ Պրոբլեմը գիտեք որտեղ է, որ Նիկոլ Փաշինյանը Երևանի Պետական Համալսարանի դիպլոմը ստացել է վարչապետ դառնալուց հետո։ Ու 7 տարի նույն դասարանում է մնացել։ Պրոբլեմը տեղ է։ Հիմա որ ասում ենք Նախճեվան եմ ասում, Ալիևը չնեղանա, այդ դեպքում ցեղասպանություն մի ասեք, թուրքերը նեղանում են։ Ասեք ջարդ եք, ոնց որ շատ հաճախ ասում եք։ Նայեք, պրոբլեմը այնտեղ է, որ 8 տարի այս երկրի վարչապետի աթոռին նստած եք, բայց 2 տարի առաջ նոր եք պարզել, որ սեպայով կոնյակ բառը չպետք է օգտագործեք։ Ի դեպ ասեմ, 237 հոդվածն է սեպայի, որը 25 տարի ժամանակ է տալիս Հայաստանում կոնյակի անունը փոխելու եւ մեծ նաեւ ներդրումներ է ենթադրում։ Եվ վերջում, դուք որ դատական համակարգի վրա մուննաթ եք գալիս, նայեք, հակակոռուպցիոն դատարանը ձեր ժամանակ ա եղել։ 322 դատավոր դուք եք նշանակել, Մասիս Մելքոնյանին դուք եք դատավոր նշանակել, Հանրապետություն կուսակցության անդամին, որը երկու անգամ քրեական հեղինակությանը կալանքից ազատում է, վերաքննիչով նորից հետ են տալիս տանում բանտ։ Ո՞ւմն է այդ կաստան։ Ո՞ւմն է, եթե ոչ ՔՊԻ-ն, որ այստեղ SMS-ով մարդկանց դեմ քրեական գործեր են անում։ Ավարտեք։ Ես ձեզ համար լուր ունեմ, ես Երևանի պետական համալսարանի դիպլոմ չունեմ։ Ես ունեմ Երևանի պետական համալսարանի ստուգման գրքույկ, որտեղ բացի գերազանցից ուրիշ գնահատական չկա։ Ես 5 տարի սովորել եմ Երևանի պետական համալսարանում եւ բացի գերազանցից ուրիշ որևէ գնահատական չեմ ստացել։ Եվ ես ոչ վարչապետ, ոչ պատգամավոր լինելուց հետո, ոչ դրանից առաջ փորձ չեմ արել։ Ինչ վերաբերվում է, եթե ես չպատասխանեցի հարցին, դուք էլ չպատասխանեցիք ամենակարևոր հարցին։ Ինչու ենք մենք մինչև հիմա ասում դավալու։ Ինչու ենք ասում դավալու։ Չեք ասում։ Պարոն Մանուկյան, լռեք, զսպեք ձեզ։ Հա, Չոբանքյարա եւ Ճիշտ է, պարոն Մանուկյան, ստեղ իրավացիորեն նշեցին, որ այս ամբիոնից դուք եկաք, ասիք Չոբանքյարա է նորը, որը հայկական անվանում չի։ Հիմա կարելի է ամբողջ կոնսպիրոլոգիա կառուցել դրա վրա։ Դուք հանձնում եք Չոբանքյարան, պարոն Մանուկյան։ Հարություն Հարությունյան։